Վանում բախումներ են գրանցվել ցուցարարների եւ ոստիկանների միջև, մարդիկ հավաքվել էին Բայրամ հյուրանոցի մոտ, որը փլուզվել էր այս գիշեր տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով։ Իրեն զգողությունն արտահայտելու դեպքի վայր ժամանած փող վարչապետ Բեշիր Աթալային եւ Վանի նահանգապետին։ Նրանք դժգոհում են փրկարարական աշխատանքներն ըստ պատշաճի իրականացնելու համար։ Այս գիշեր Թուրքիայում տեղի ունեցած նոր երկրաշարժի էպիկենտրոնը Վան քաղաքից 16 կիլոմետր հարավ է եղել 5.7 մագնիտուդ ուժգնությամբ 4.8 կիլոմետր խորության վրա։ Առնվազն 7 մարդ է մահացել կամ վիրավորներ, փլուզվել են շենքեր, այդ թվում հյուրանոցներ, որտեղ կայանել էին փրկարարներն ու լրագրողները։ Փրկարարներին հաջողվել է փլատակներից դուրս բերել ողջ մնացած 23 մարդու, աղետի գոտում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները, հաղորդվում է, որ փլատակներում ավելի քան 100 մարդ է մնացել։ Երկրաշարժից հետո տեղի ունեցել 29 հետ ցնցում, ստորգետնյա տատանումները զգացել են նաև Հայաստանում։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 23-ին Կրկին Վանում գրանցված խոշոր երկրաշարժի զոհեր դարձել 600 մարդ, երկրաշարժի ուժգնությունը 7.2 մագնիտուդ էր կազմել։